Առաջին հրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ, վարչապետ Նիկոլ Փաշինյանը ցավակցական հերագիր է հղել Իրանի գերագույն առաջնորդ Սեյեդ Ալի Խամենեին, ուղաթիռի վթարի հետևանքով Իրանի նախագահի և նրան ուղեկցող անձնակազմի զոհվելու կապակցությամբ։ Հերագրում մասնավորապես ասված է. Հայաստանի Հանրապետությունը և ժողովուրդը Իրանի Իսլամական Հանրապետության համար դժվարին այս ժամանակահատվածում հնեցուկ են մեր լավ բարեկամ և հարևանպետությանն ու ժողովրդին։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն էլ ցավակցական ուղերձ է հղել Իրանում տեղի ունեցած ողբերգության կապակցությամբ։ Իրանից ստանալով սարսափելի լուրեր, այդ թվում իմ սիրելի գործընկերոջ և ընկերոջ Ամիր Աբդոլահյանի ողբերգական մահվան մասին, իմ խորին ցավակցությունն եմ հայտնում Իրանի կառավարությանը, արտաքին գործերի նախարարության գործընկերներին և Իրանի բարեկամ ժողովրդին, կիսելով վիշտը, մաղթում ենք ուժ այս մռայլ ժամանակներում, ասել է Միրզոյանը։ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսի ուղաթիռի որոնումներից 14 ժամ անց իրանական մեհր գործակալությունը հաստատել է, որ ուղաթիռում գտնվող բոլոր անձինք սողվել են։ Ավելի վաղ Ռոյթերս վկայակոչելով իր աղբյուրները նշում էր, թե վթարի ենթարկված ուղաթիռում գտնվող բոլոր անձինք համարվում են սողված։ Ուղաթիռում բացի նախագահից եղել են նաև Իրանի արտգործնախարար Հոսեին Ամիր Աբդոլահյանը, Այաթոլլա Ալ-Հաշեմը, Թավրիզի իմամ Ջուման, Արևելյան ատրպատականի նահանգապետ Մալիք Ռահմաթին և անվտանգության աշխատակիցներ։ 3 ժամը 17-ի սահմաններում իրանական լրատվամիջոցները հայտնել են, որ Իրանի նախագահին տեղափոխող ուղաթիռը մառախուղի պատճառով կոշտ վայրեջք է կատարել երկրի Վերզեգան շրջանում, որոնողական խմբերը մեկնել են վթարի հավանական տարածք, լրատվամիջոցներն էլ կարճ ժամանակ անց հեռացրել են կոշտ վայրեջքի մասին տեղեկությունները։ Այսօր առավոտյան Իրանի Կարմիր Մահիկի ընկերության ղեկավարը հայտնել է, թե Իրանում նախագահական ուղաթիռի բոլոր ուղևորները զոհվել են։ Իրանի նախագահի լիազորությունները համաձայն Իրանի սահմանադրության 2 ամսով փոխանցվում են առաջին տեղակալ Մոհամադ Մոխբերին, հետո երկրում կանցկացվեն նոր ընտրություններ, 69-ամյա Մոխբերը 12 փոխնախագահներից ամենաավակն է։ Ռուսական 10 գործակալությունը անանուն աղբյուրներին վկայակոչելով հայտնում էր, թե Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսին կիրակի ժամանելու է Հայաստան, սակայն այցը վերջին պահին հետաձգվել է։ Նշվում է, թե Ռայսին կմասնակցի Հայաստանում տարածքում տրանսպորտային միջանցքների բացմանը։ Իրանի նախագահը Թեհրան էր վերադառնում Ադրբեջան կատարած այցից հետո։ 3 առավոտյան Ռայսին այցելել էր Արևելյան Ադրբեջան նահանգ, սահմանին հանդիպել էր Ադրբեջանի նախագահին և մասնակցել Խուդաֆերինի ամբարտակի շահագործման հանձման և գզ Քալասի հիդրոէլեկտրակայանի բացման արարողությանը։ Ստալիևի իրան-ադրբեջանական բարեկամությունն ու եղբայրությունը կարևոր գործոն են ապագայում տարածաշրջանում կայունության և անվտանգության միջոցառումների ամրապնդման համար։ Իրանցի հայտնի լրագրող Աբաս Ջուման, մեկնաբանելով Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսի և այլ բարձրաստիճան պաշտոնյաների տեղափոխող ուղաթիռի կործանումը, նշել էր, թե Թեհրանում շատերը չեն բացառում, որ տեղի ունեցածը Իսրայելի ձեռքի գործն է, որը գործում է Բաքվի միջոցով։ Իսրայելը հերքել է իր որևէ մասնակցություն ուղաթիռի կործանմանը։ Քաղաքագետ Ստեփան Սաֆարյանի գնահատմամբ Իրանի նախագահի մահվան շահառուների առաջին շարքում Իսրայելն է, հատկապես Պաղեստինյան ճգնաժամի այն ուժային եղանակով լուծելու Իսրայելի անկարողությանն ու Նաթանյահուի համար ստեղծված ներքաղաքական ընդվզման ու ճգնաժամի համատեքստում։ Տավուշի մարզի Կիրանց գյուղն այս պահին էլ փակ է ոստիկանների ուժերի համար։ Ընդդիմադիր շարժման առաջնորդ Բագրատ Գալստանյանը ուղևորվել է Կիրանց։ Ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը Տավուշի Կիրանց գյուղի հատվածում 3 իրականացրել են սահմանի պահպանությանը ստանձնելուն ուղված նախապատրաստական աշխատանքներ, ելնելով անվտանգային և օպերատիվ անհրաժեշտությունից Կիրանց բնակավայրում հաշվառում չունեցող քաղաքացիների մուտքը բնակավայր ժամանակավորապես սահմանապահված է, նշել է ազգային անվտանգության ծառայությունը։ Ոստիկանությունը փակել է գյուղ տանող ճանապարհները։ Ընդդիմադիր պատգամավորները փորձել են ոստիկանությանը սադրելով և քաշքշու կրահրելով մուտ գործել գյուղ, սակայն ոստիկանները արգելել են։ Thank you.
շորտի մեջից դուրս եկեք եկեք եսքո շորտի մեջից դուրս եկեք ուրեմն ուրեմն այ քաղաքական շորտի մեջից դուրս եկեք այնված դե շուտ բախում եք շորտի մեջից դուրս եկեք ուրիշա մի գորոս ուրիշա ոսի բերե ասկերը չչերես ասկերը գորոսատինա ռագստատինա այդտեղ չեն կարող կապեցել ի՞նչ ես ասում դիրեք ծածկել Նախորդին էլ Բագլարդ Գալստանյանը հանդիպել էր մոտ 2 տասնյակ քաղաքական ուժերի, որից հետո հայտարարել էր, թե բոլորը համամիտ են, որ վարչապետի թեկնածու հենց ինքը լինի։ Գալստանյանը նաև Սուրբաննա եկեղեցում վիրավորական արտահայտություններ է արել իրեն չիմացող քաղաքական ուժերի նախկին վարչապետ Արամ Սարգսյանի հասցեին։ Եվ այս պահին տաղավարում զրուցելու եմ իրավապաշտպան խաղաղության երկխոսություն հասարակական կազմակերպության ղեկավար Էդգար Խաչատրյանի հետ։ Պարոն Խաչատրյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերելու համար։ Պարոն Խաչատրյան, իրադարձությունները բոլորովին այլ ուղղությամբ են զարգանում այս փուլում։ Նախորդին տեղի ունեցավ ողբերգական վթար և Իրանի թե նախագահ, թե արտգործնախարարը հզովեցին, նախ ստեղծված իրավիճակը ինչպես է գնահատում, նշվում է, որ տարածաշրջանում բոլորովին նոր իրողությունների հետ են կարելևս գործ ունենալու, նաև տարբեր քաղաքագետներ վերլուծելով իրավիճակը չեն բացառում ընդհանրապես Իսրայելի մասնակցությունը, վթարի ոչ պատահական լինելը եւ այլն ձեր գնահատմամբ։ Իրականում շատ դժվար է դատողություններ անել ունենալով շատ ժամանակ թվով տեղեկատվություն իրողությունների վերաբերյալ Իսրայելի գաղտնի ծառայությունների կամ Իսրայելի ներգրավվածության մասին դատողությունները, գիտեք, գոյություն ունենալու իրավունք ունեն, սկզբունքորեն ակնհայտ է, որ բավականին երկար ժամանակ է թակամարտությունը Իսրայել-Իրան գոյությունը եւ դա բավականին ակտուալ է հատկապես հիմա հաշվի առնելով գոյություն ունեցող աշխարհակաղակական գործընթացները, բայց ամեն դեպքում ես չէի ուզենա մտնել այդ հակասեմիտական ուրեմն դավադրության տեսությունների դաշտ, բայց կարկնում եմ, որ դա հավանական համարում եմ, չգիտեմ իրականում Իսրայելի ներգրավվածությունը այս ամենի մեջ, գիտեք, պատմությունը ինքնին տենց բավականին առեղծված այն, ոնց հասկանում եմ, ու եղել են նաև ուղեկցող երկու ուղղաթիռ, որոնք ճիշտ ժամանակին ուրեմն հայտնվել են իրենց ուրեմն նշանակման կետում, և կարծես թե նույն եղանակային պայմանները խոչընդոտ չեն հանդիսացել ուղեկցող ուղղաթիռների համար ուրեմն հասնել իրենց ուրեմն վայր, նախատեսվող վայր, նաև այսանումը առնվազն տարակուսել է, թե ինչ տարակուսելի է, որովհետև գիտեք, մամասամ գումարվեց նաև Իրանի կողմից այդ առաջին պահերին հրապարակվող տեղեկությունները, որ ռայսին մեքենայով իբր մեկնել էր, հա, հետո հերքեցին, հետո հանեցին, հետո կոշտվային, այո, հերացին, այսինքն հասկանալի է, որ շատ բաներ տենց գաղտնիության շղարշի տակ են, և չգիտեմ, կարկնում եմ, տեղեկությունները շատ քիչ ունենք և շատ դժվար է ուրեմն այդ վերականգնել իրողությունը, հասկանալ, թե ինչ է իրականում տեղի ունեցել։ Ես ավելի կուզենայի ուրեմն կանգ առնել և անդրադառնալ այս իրողությունների ազդեցությանը տարածաշրջանում և հատկապես մեզ, այո, մեզ վերաբերող։ Տեսեք, Իրանը բավականին կարևոր դերակատար է տարածաշրջանում, և հատկապես ուրեմն այսպես կոչված միջանցքի հարցում Իրանը միշտ այնց կոշտ դիրքորոշում էր ուրեմն արտահայտում, որ թույլ չի տալու, որ ուրեմն սահմանի տեղաշարժ տեղնա, այո։ Պարոն Խաչատրյան, արդեն անցյալով եք խոսում, կարծում եք իրավիճակը փոխվելու նաև այս առումով։ Կդժվարանամ ասել, շատ կախված կլինի, թե ինչ քաղաքական զարգացումներ տեղի կունենան Իրանում, այսինքն շատ կախված է, թե որ ուժը կստանձնի իշխանությունը Իրանում, և արտաքին քաղաքականություն ինչ տեսք կստանա։ Ես ցավոք սրտի իրանագետ չեմ,
այդքան լավ պատկերացում չունեմ Իրանում գոյություն ունեցող ներքին այդ process-ներից, շատ քիչ պատկերացում ունեմ որ ուժերը ավելի ուրեմն որ ուժերը հավակնություն ունեն նախ իշխանության եւ ինչ զարգացումներ կարելի է սպասել, բայց մի բան է շատ ակնհայտ, որ կախված կլինի թե ինչ ուժեր կգան իշխանության եւ ինչ հարաբերություններ նրանք կուզենան կառուցել տարածաշրջանի այլ դերակատարների հետ, որոնք կլինեն այդ նոր իշխանությունը ստանձնող ուժերի ուրեմն ռազմավարությունը հենց նույն իսրայելյան հարցում, իսրայելական հարցում, որը կլինի այդ նոր իշխանության եկող ուժերի քաղաքականություն Ադրբեջանի հետ եւ Թուրքիայի հետ ուրեմն հարաբերությունների կառուցման հարցում։ Այսինքն այդ թնջուկը, որ տարածաշրջանում գոյություն ուներ, ավելի բարդանում է Իրանում այս քաղաքական հնարավոր փոփոխությունների հետևանքով։ Իսկ այդ փոփոխությունները կրկնում եմ աստեյության տեղի ունենալու են։ Չգիտեմ ինչ, գիտեք, դինամիկա կստանա, ինչ զարգացում կստանա, ի վերջո ով կգա իշխանության, բայց պետք է սպասել եւ պատրաստվել, որ ուրեմն հնարավորեն լուրջ փոփոխություններ տարածաշրջանում։ Հետաքրքիր է, որ ամենաավակ փաստորեն փոխնախագահն է երկու ամսով փոխարինելու 69-ամյա մողբերին է փոխարինելու ռայիսին, մինչև կլինեն նոր արտահերտ ընտրություններ։ Պան Խաչատրյան, ընդհանրապես ինչ է կարծում Իրանում կլինի մողբերին, թե նրանից, թե մեկ այլ փոխնախագահ կամ որևէ այլ ուժ արտաքին քաղաքական առումով լուրջ փոփոխություններ կլինեն։ Տեսեք, օրինակ նշում է, որ այս օրերին, քանի որ նաև Ռայսին պիտի այցելեր Հայաստան, գիտեք, փոփոխվեց այդ օրակարգը, նշում է, որ վերջի շրջանում Իրանը որոշակի Հայաստանի նկատմամբ, այսպես ասած, վերապահումներ ուներ, հաշվի առնելով Հայաստան արևմուտք հարաբերությունները, ամսի 5-ի հանդիպումը եւ այլն, եւ ինչ եք կարծում նրանից հետո եկողները որքանով նույն հարաբերությունները կփորձեն պահպանել, եւ Հայաստան այս առումով որը առաջ չպետք է քայլեր արդեն ձեռնարկի։ Իրականում բարդ հարց է, շատ բարդ հարց է, նաեւ բարդ է դատողությունը անել այն մասին, թե Իրանի դիրքորոշումը Հայաստանի, ուրեմն Հայաստանում գոյություն ունեցող զարգացումները վերաբերյալ ինչպիսին է, որովհետև մի կողմից, այո, հատկապես Հայաստան արևմուտք, եւ նաեւ շատ դժվար է կանխատեսել, թե ինքնին այդ Հայաստան արևմուտք զարգացումներն ինչ տեսք կստանան, հա, որովհետև շատ հակասական, ուրեմն պատկերներ ենք տեսնում, հայտարություններ ենք լսում, բայց գործողություններ ենք տեսնում, որոնք որևէ կերպ չեն վկայում Հայաստան արևմուտք հարաբերությունների սերտացման մասին, չնայած հայտարությունների մակարդակով մենք բավականին տենց ոգևորող հայտարություններ ժամանակ առ ժամանակ լսում ենք։ Մի խոսքով, շատ դժվար է իրականում կանխատեսել, թե Իրանի քաղաքականությունը ինչ տրանսֆորմացիա է ենթարկվել, որովհետև որքանով ես հասկանում եմ, այդ ոչ բացահայտ ուրեմն բանակցությունների ընթացքում Իրանին պարբերաբար արևելյան գործընկերները, ուրեմն արևմտյան գործընկերները փորձում էին հասկացնել, որ գործողությունները, որոնք իրականացվում են Հայաստանի հետ, որևէ կերպ ուղղված չեն Իրանի դեմ, եւ կարծում եմ, որ նաեւ Հայաստանի Հանրապետության արտաքին, ուրեմն գերատեսչությունը նույնպես այս ուղղությամբ աշխատանք տանում էր, եւ իմ մոտ տպավորություն էր, որ Իրանում համնային դեպս սրա վերաբերյալ որոշակի համաձայնություն կա, այսինքն այնքան ժամանակ, ինչքան իրենք տեսնում են, որ այդ գործողություններն ուղված չեն Իրանի դեմ, միգուցե իրենց դա չեր երջանկացնում, չեր ուրախացնում, բայց նրանք հասկանում էին, որ Հայաստանը այս պարագայում ուղղակի ստիպված է այդ ուղությամբ ուրեմն ապահովել իր անվտանգությունը։ Չեմ կարծում, որ այս կարճ ժամանակահատվածում, այդ ժամանակավոր ուրեմն կառավարությունը ստանձնած բանը, ես անունը ճիշտ ասած մոռացա, Մոբելին, ցավոք սրտի նաև չեմ ճանաչում իրեն, ծանոթ չեմ իր ուրեմն այդ անցյալին քաղաքական, շատ քիչ պատկերացում ունեմ ինչ քաղաքական ուղղվածություն եւ ուրեմն
ինչ քաղաքական կապեր է տեսնում ուրեմն այս պաշտոնյան, բայց չեմ կարծում, որ կարճաժամկետ տեսանկյունից Իրանի քաղաքականությունը տենց կտրուկ փոփոխության կընթարկվի։ Սա մի փոքր ավելի միջնաժամկետ ուրեմն փոփոխության մասին է խոսքը գնում, ելի կրկնում եմ, կախված նրանից, թե որ քաղաքական ուժերը կգան իշխանության եւ ինչ զարգացումներ կստանան, այսինքն արդյոք դա կլինեն ուժեր, որոնք շահագրգռված են արևմուտքի հետ հարաբերությունները բարելավելու ուրեմն հարցում, կլինեն ավելի պահպանող ական ուժեր։ Տեսեք, մոբերը գիտենք, որ ինչպես Ռայսին համարվում է Գերագույն առաջնորդ Ալի Խամենի մտերիմը, 21 թվականին էլ դարձել է փոխնախագահ, երբ նախագահ ընտրվեց Ռայսին։ Այսինքն ենթադրելի է, որ պետք է ուրեմն պահպանի, հա, այս գոյություն ունեցող կուրսը։ Ենթադրելի է, բայց ոչ որևէ երաշխիք չունենք, որ այդ կուրսը կպահպանվի, եւ կրկնում եմ, շատ կախված կլինի, թե այլ ինչ այլ գործընթացներ տեղի կունենան այդ իշխանական ուրեմն հարթությունում, որովհետեւ սովորաբար իրադարձությունները շատ անկանխատեսիլ են զարգանում, ուրեմն հատկապես փոքր ավելի ավտորիտար ռեժիմներում, երբ որ այդ իշխանական խաղերը ընդհանրենք շատ արագ սկսում են փոխել իշխանության տրամաբանությունը, արտաքին քաղաքականության կուրսը եւ այլն եւ այլն։ Այսինքն ես համենայն դեպս շատ քիչ պատկերացում ունեմ, թե ինչ զարգացումներ տեղի կունենան այս պահից սկսած։ Կանք Հայաստանի ներքաղաքական զարգացումներին, պարոն Խաչատրյան, գիտեք, որ պայքարը շարունակվում է, Բագրատ Գալստանյանի գլխավորած շարժումը օրերս էլ մոտ 2 տասնյակ քաղաքական ուժերի է հավաքել, հետո Փաստորեն Գալստանյանը նշեց, որ իրեն են տեսնում Փաստորեն Վարչապետի թեկնածու։ Ընդհանուր առմամբ ինչպես է գնահատում, շատերի գնահատմամբ արդեն մարել է շարժումը, շատերը նշում են նոր թափ կստանա, հաշվի առնելով նորից հանրահավաքներ են հրավիրելու եւ այլն։ Ընդհանրապես դուք ձեր գնահատականը այսօր էլ գիտենք, որ Բագրատ Գալստանյանը Կիրանց է գնում, հավանաբար նաեւ այն կոնտեքստում, որ շատերն ասում էին այս պայքարը մեկնարկից սկսած կտրուկ փոփոխությունների ենթարկվեց, այլ խնդիր էին դրել իրենց առջև, Երևան հասնելուց հետո բոլորովին այլ խնդիր առաջ եկավ, ընդհանուր մինչև իշխանության վարչապետի հրաժարականը։ Անկեղծ ասած, ես չգիտեմ ինչ խնդիր էին դրել։ Դե համանազատումներ իրենց խնդիրը։ Հա, չէ, դա հասկանալի է, հասկանալի է, որ ուրեմն հայտարարությունների մակարդակով այն խնդիրները, որ հայտարարվում են, մեկ այլ հարց է, եւ ավելի խորքային նպատակները այլ հարց են։ Խորքային նպատակները ինձ համար անհասկանալի են, եւ կարծում եմ անգամ այս ուժի կողմից են անհասկանալի, իրենք էլ այդքան հստակ պատկերացում չունեն իրենց ռազմավարության մասին, այսինքն ռազմավարություն չունեն, եւ նոր են մշակում։ Դե, չգիտեմ, պետք է վաղուց մշակած լիներ, նոր գործընթացը սկսվեր, բայց իրականում ես երբեք չեմ համարել, որ այս շարժումը որևէ արդյունքի հասնելու է, որ ասում ենք մարումա զարգանում է եւ այլն, ինձ համար նաեւ դա է անհասկանալի, թե մարումա ինչի հաշվին եւ զարգանումա ինչի հաշվին։ Ինձ համար ակնհայտ է, որ այս շարժմանը աջակցող ուժերը, սա այն նույն մերժված ուժերն են, հիմնականում այն նույն մերժված ուժերն են, ովքեր տարբեր պատճառներով, հա, եւ տարբեր մասնակցության մակարդակներով փորձում են աջակցել այս շարժմանը։ Յուրաքանչյուրը միգուցե իր ուրեմն նպատակին հասնելով, օգտագործելով այս շարժումը, այս ուրեմն հանրային դժգոհությունը, յուրաքանչյուրը իր սեփական նպատակների համար։ Հիմա գիտեք, հասկանալով, թե ովքեր են օրինակ ֆինանսական աջակցություն ցուցաբերում, հա, համնային դեպս մամուլից դատելով, մենք հասկանում ենք, որ Հայաստանում քրեական գործով անցնող անձինք ֆինանսավորում են այս շարժմանը, եւ կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար ակնհայտ է, որ այդ ուժը այն ուժը չի, որ Հայաստանը տանելու է զարգացման։ Հիմա մեկ այլ հարցը, որ շատ մարդկանց համար սա իրենց զայրույթ է, որը շատ լեգիտիմ է, արտահայտելու միջոց է, հա, եւ նրանք ուղղակի չեն էլ մտածում, թե
ում կողմից նախաձեռնված շարժում է, իրենք իրենց դժգոհություն են արտահայտում միակ ստեղծված ուրեմն հարթակում, ինչը նաև ստիպում է ինձ մի փոքր ավելի զուսպ լինել արտահայտություններից մեջ, որովհետև ես հասկանում եմ, որ ամբողջ շարժումը չէ, որ համալրված է, չգիտեմ, ստորներով, տականքներով եւ ուրեմն հանցագործներով, ես հասկանում եմ դա, բայց մյուս կողմից ես նաև հասկանում եմ, որ ուրեմն շահարկվում է, շահագործվում է մարդկային այս զայրույթը ապագայի նկատմամբ, ուրեմն հստակ պատկերացրում էի բացակայությունը, որ այս իշխանության թերությունն է, որ սեփական քաղաքացուն չեն տալիս հստակ պատկերացում, թե ինչ զարգացումներ է սպասվում։ Այս անորոշությունը բերում է նրան նաև, որ այդ մարդիկ ուղղակի ստիպված են լինում այդ զայրույթը արտահայտելու տեղ վայր գտնել եւ այս վայրը, ուրեմն այս հնարավորությունը ընձեռում են իրենց այս շարժման ուրեմն հեղինակները։ Հիմա այս տեսանկյունից ամենամեծ խնդիրը, որ իրենց շարժման տեսանկյունից, որ չկա լայն հանրային աջակցություն շարժմանը։ Ինչքան էլ հայտարություն են անում, որ մեզ միացան սրա, անկայս կուսակցությունը, հա, մենք տեսնում ենք ի վերջո ովքեր են միանում եւ տեսնում ենք, որ հանրային լայն աջակցություն այս շարժմանը չկա, չնայած զայրույթը կա։ Չնայած շոու բիզնեսն է բավականին ակտիվացել, շոու բիզնեսն է ակտիվացել։ Դե շոու բիզնեսն էլ մենք գիտենք ովքեր են այդ շոու բիզնեսը, ասում եմ, որևէ բան կասկածի տակ չդնելով ոմանց տաղանդը, հա, ես հասկանում եմ, որ այդ են մարդիկ են, ովքեր որ նախորդ իշխանությունների ժամանակ լավ են զգացել իրենց այդ բան մեծ միջոցառումների ժամանակ մեծ գումարների դիմաց ելույթներ են ունեցել, վայելել են հանրային, չգիտեմ, սեր, ծաղիկներ, ծափահարություններ, հիմա այս իրավիճակը իրենց ձեռնտու չէ եւ նաեւ ամիգուցե գիտեք նաեւ այդ որոշակի հայրենասիրական պաթոսն է, հա, որ իրանց ստիպում է, որ դրա մեջ մասնակցեն, բայց դա աջակցություն չէ, այսինքն իմ կարծիքով չկա լայն աջակցություն, համենայն դեպքում ես չեմ տեսնում, միգուցե սխալվում եմ, եթե ունեք ուրեմն ձեզ մոտ այլ չափանիշներ կամ գնահատման, ես պատրաստ եմ դրան քննարկելու։ Հանրային լայն աջակցություն չկա, մեկ, չկա հստակ ծրագիր, հա, միգուցե գիտեք, եթե ծրագիր հայտարարեն, ես պատկերացնեմ այդ գործողությունների հաջորդականություն, այսպես կոչված ճանապարհային քարտեզը, միգուցե ես էլ միանամ շարժմանը, որովհետև դենց չի, հա, որ մենք էլ դենց շատ կիսում ենք գործող իշխանությունների ուրեմն ռազմավարությունը, չնայած նա մտել է ռազմավարության բացակայություն մեծ առումով, բայց միգուցե շատ մարդկանց գրավեր հստակությունը ծրագրի, հա, ենթադրենք, եթե ծրագրային թեզերով մարդկանց ներկայացնեն, որ մեր գործողությունները հետևյալն են, անում են գործողություն A-ն, հետո B-ն, հետո, բայց դա էլ չկա, եւ սա նաեւ նպաստելու է նրան, որ իրոք ավելի եւ ավելի թուլանալու է հասարակական, դաժ անգամ այդ փոքր խմբերի աջակցությունը այդ շարժման նկատմամբ։ Պան Խաչատրյան, տեսակետ է հնչում, որ նաև յուրահատուկ լյուստրացիա է բացահայտում է, որովհետև ուժեր, որոնք տարիներ շարունակ տորպեդահարել են, հարել են իրենց արևմտամետ լինելը, ամենակոշտ ձևով քննադատել են Ռուսաստան, այսօր հայտնվել են հանկարծ այս ճամբարում։ Այո, շատ կիսում եմ այդ ուրեմն գաղափարը, այս թեզը ինձ համար ընդունելի է, եւ տեսնում ենք ակնհայտորեն ուրեմն այս շարժման շնորհիվ մենք հստակ բացահայտում ենք, թե ովքեր են այդ ուժերը, ովքեր տարբեր ուրեմն քողերի տակ, չգիտեմ, պրոեվրոպական, պրո արևմտյան, առաջադեմական ուրեմն ներկայանալով փաստորեն տարիներ շարունակ նպաստել են նրան, որ ռուսական ազդեցությունը ավելի եւ ավելի համապնդվի Հայաստանում, եւ մենք դրանց տեսնում ենք, եւ տեսնում ենք, որ շատ դեպքերում անգամ այդ շարժման այդ օդիոս դեմքերի հայտարարությունները որևէ կերպ չեն տարբերվում Ռուսաստանից հնչող հայտարարություններից, այսինքն տեքստը, տպավորությունը, որ նույն տեղն է գրվում, այդ բանի այսպես կոչված մեթոդաբանական ձեռնարկների մետաձիճկաների հիման վրա, սրանք էլ են ասում, նրանք էլ են ասում, եւ ակնհայտ է դառնում, որ այդ անգամ ազգային ժողով մտած ընդդիմությունը
բաց հայտորեն հայտարում է, որ մեզ պետք չի այդ պրոարևմտյան կուրսը, մենք մեր տունը քանդում ենք հենց Ռուսաստանի հետ հարաբերությունները փչացնելով, բայց սրանք մենք հենց չի, որ նոր ենք լսում, այսինքն այս ուրեմն պատմությունները մենք բավականին երկար ժամանակ լսել ենք, լսել ենք այդ ուրեմն պատմությունները, որ այս ժողովրդավարության արդյունքներն են մենք հիմա վայելում, որ երկիրը տանում ենք ժողովրդավարական կուրսով, դրա պատճառով բանա ուրեմն նվազում է մեր անվտանգությունը, այս հեքիաթները երկար ժամանակ լսել ենք, բայց ես չեմ ուզում ուղղակի անգամ ժամանակ ծախսենք այս բաները վերլուծելու վրա, որովհետև ակնհայտ է, որ համենայն դեպս ես սա չեմ կիսում և այս գաղափարները չեն կիսում ամենայն դեպս տպավորությունը, որ Հայաստանի Հանրապետության բնակչության մեծամասնությունը, որովհետև եթե մեծամասնությունը կիսեր այս գաղափարախոսությունը, ուրեմն այս շարժումը ավելի շատ աջակիցներ կունենար, իսկ այդ շարժումը աջակիցներ ըստ էության այդքան մեծ թվով չունի։ Շատ դեպքերում գիտեք ինչն է զավեշտալի նաև, որ հեղինակ այդ բան դեմքերը շարժման փորձում են համեմատել այս շարժումը վրացական շարժման հետ, ասում են այդ տեսեք Վրաստանում ոնց են կարողանում անել, ուղղակի չեն հասկանում, որ սա գործողությունների հերթականություն չէ, պետք է Զախարովան էլ ասում էր Հայաստանում հայրենասերներն են, այնտեղ գործակալներն են Վրաստանում պայքարում, սա գիտեք ինչա, սա ամենամեծ թուրիմացությունն է համեմատել այս շարժումը վրացական շարժման հետ, շարժումը, որ փողով մարդկանց տանում են, իսկ սրա վերաբերյալ քրեական գործեր արդեն կան, որ համոզելով, վախեցնելով, չգիտեմ, մեքենաներով տանում են մասնակիցներին, և շարժում, որը նախաձեռնել են երիտասարդները, շարժում, որտեղ որ բանը փողի մասին խոսք չկա, մարդիկ գիշեր ցերեկ գնում են քնում են, հա, իսկ սրանց բաները, այս առաջնորդները, չգիտեմ, գիշերները, հա, նախորդ փորձից իրենց համար ռեստորաններում, կաֆեներում վայելում էին իրենց ժամանակը, առավոտյան հենց եղանակային պայմաններ, եթե թույլ էին տալիս, տակ բանը, ուրեմն եղանակի գալիս էին, չգիտեմ, փորձում էին փողոց փակել, կաշառելով եւ գումարով ենթադրենք վարորդներին, ստիպելով, որ մեքենաներով վերեն փողոցները փակեն, սա արդեն համեմատության մեջ անգամ չի էլ կարելի դիտարկել, չի կարելի, որովհետև սրանք բացարձակ տարբեր բովանդակության և տարբեր ուրեմն արմատ և միջուկ ունեցող պրոցեսներ են, այնտեղ դու տեսնում ես, որ մարդիկ ուղղակի ընդդիմանում են իրենց իշխանության գործողությունները, որոնք ըստ այս հասարակության խոստացել են իրենց տանել պրո եվրոպական կուրսով, ասում են խոստացել եք, տարեք, հա, դուք շեղում եք մեզ մեր սահմանադրական ուրեմն ուղուց, այստեղ Հայաստանում բացարձակ այլ գործընթաց է և չի կարելի անգամ այդ համեմատությունները տանել, և այդ համեմատությունները շատ արհեստական են և ինչ որտեղ գիտեք ինձ համար ծիծաղելի, և ըստ էության նույն այսպես խոսույթն է, ինչ օրինակ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության խոսքը, հա, միանշանակ ասեմ, նույն ձեռագրով գրված, այսինքն նույն մեկ կետից ուղղորդված շարժում է, սա ստացվում է այդպես բախվաճատրում, էլի եմ ես միշտ խուսափում եմ տենց գիտեք ընդհանրացումներից, որովհետև տարբեր շերտեր կան ուժեր, ու ըստ էության տեսեք, եթե մի փոքր ավելի փիլիսոփայորեն նայենք հարցին, մենք հասկանում ենք, որ այս շարժման առաջնորդների, համենայն դեպս առաջնորդների ուրեմն ելույթները և բառապաշարը և անգամ ընկալումները բխում են այդ պրոռուսական նարատիվներից, այսինքն խոսույթները ըստ էության նույնն են, բայց եթե մենք խոսում ենք մարդկանց մասին, ովքեր որ իրենց դժգոհությունն են արտահայտում, ասկսած նաև, չգիտեմ, Կիրանցի բնակիչներից, նրանք միգուցե նաև այդ հարթության վրա չեն էլ նայում, էլի արդյոք այն ինչ որ իրանք ասում են իրենց, չգիտեմ, հողի տան սեփականության ուրեմն հետ կապված խնդիրները, որ իրենք բարձրաձայնում են, իրանք չի էլ հետաքրքրում արդյոք դա ուրեմն ջուր ա լցնում Ռուսաստանի ջաղացին, թե չի լցնում, հա, մենք հասկանում ենք, որ Արցախի բնակիչները նաև շատ օգտագործվում են, ես այդ բառը կօգտագործեի, օգտագործվում են նաև այս շարժման ուրեմն
մարդաշատությունը ապահովելու եւ տենց ինչ որ մեծ քանակներ ցույց տալու համար, բայց դա էլ եմ հասկանում, որ այդ մարդիկ դժեր են, այսինքն ես չէի ուզենա, գիտեք, այն տրամաբանության մեջ դիտարկել, որ այդ հասարակ քաղաքացին, որը կորցրել է իր տունը, իր հայրենիքը, հա, ամեն ինչ անում է, որ մենք, չգիտեմ, ռուսական ծիրում մնանք եւ այդ ռուսաստանի ազդեցությունը մեր վրա ավելի ու ավելի ուժեղանա։ Հասկանում եք, դրա համար ինձ համիգուցե էլիտայի, շարժման էլիտայի տեսանկյունից, այո, սա ուղված է պրոռուսական կուրսը Հայաստանում ամրապնդելու ուղղությամբ, բայց քաղաքացին, ով համալրել է, ով միացել է այս շարժմանը, չեմ կարծում, որ այդ հարթության վրա դիտարկում է։ Մյուս կողմից նաև, գիտեք, շատ կարևոր է հասկանալ, թե իշխանական կուրսը առհասարակ պրո արևմտյան է, թե պրո արևմտյան չի, որովհետև դա էլ չի այդքան հստակ։ Որովհետև նույն օրինակ պատգամավորների մեջ էլ շատ հակասականն են, այսպես կա, այսպես ասած, արևմտամետների, ռուսամետների։ Հա, բայց շատ դեպքերում անգամ իշխող կուսակցության, ուրեմն, հայտարարությունների մեջ այս պրոռուսականությունը լսում եմ։ Հան նրանք էլ շատ ժամանակ ասում, որ չգիտեմ, մենք որևէ գործողություն չենք անում, որը կհակասի ռուսական շահին։ Հա, մենք լսում ենք դա։ Նրանք էլ են ասում։ Դրա համար շատ դժվար է ընդհանրենք դատողություններ անել եւ ընդհանրացումներ անել, երևի պետք է ստիպված են լինելու, որպեսզի մի փոքր ավելի մեր վերլուծությունները ճշմարտանման լինեն եւ մեր նաեւ հերոստատի տողներին, ուրեմն, չգցենք այդ բաների դաշտ, հա, չմոլորեցնենք մեր հերոստատի տողներին, հավանաբար իմաստ ունի տենց շերտերով վերլուծել եւ փորձել հասկանալ այդ ներանգները, այդ շերտերը, եւ թող, ուրեմն, մեր հանդիսատեսը, մեր հերոստատի տողները իրենք դատողություններ անեն եւ իրենք փորձեն այս բանի ներկապնակում գտնել իրենց համար ավելի ընկալելի եւ հասկանալի գույնը։ Հոգաթեն, թե ամփոփենք, դուք արտահերթ գործընթացների հնարավորություն այս փուլում ընդհանրապես բացառում եք, թե ոչ, Հայաստանում, այո, եւ առհասարակ շատ կուզեի անդրադառնալ նաեւ այս օրերին ոստիկանական գործողություններին, որովհետեւ շատերը նշում են, որ անհամաչափ ուժի կիրառում կա, սաթուլացնում է մեզ, մեր միջազգային գործընկերների մոտ, որ ոստիկանությունն այդպես էլ այդ բարեփոխումները չի հաղթարել եւ այլն։ Շատ լավ հարց է, էլի ես կխուսափեմ ընդհանրացումներից, որովհետև գիտեք, եթե ես համեմատություն եմ տանում ոստիկանական գործողությունները հիմա, ենթադրենք այս գործող իշխանությունների կողմից ձևավորված եւ այսպես կոչված բարեփոխված ոստիկանության գործողությունները եւ, չգիտեմ, 7-8 տարի առաջ գործող ոստիկանության գործողությունները, ակնհայտ է, որ այն ժամանակ շատ ավելի, ուրեմն, շատ էին անհամաչափ ուժի կիրառման դեպքերը, ակնհայտ է, ենթադրենք, ես որպես մարդ, որ մասնակցել եմ, ենթադրենք, բազմաթիվ ակցիաների, հա, ենթադրենք, այդ ընդվզման գործողությունների, ես տեսել եմ, ոնց ինչպես է գործել ոստիկանությունը, ինչպիսի անհամաչափ ուժի, ուրեմն, կիրառում է եղել ցուցարարների նկատմամբ եւ այլն եւ այլն։ Եթե համեմատության մեջ ես նայում եմ, ակնհայտ է, որ այն ժամանակ ավելի շատ է եղել, այդ դեպքեր ավելի հաճախակի են եղել։ Սա չի նշանակում, սակայն, որ հիմա անհամաչափ ուժի կիրառումը տեղի չի ունենում, չի նշանակում։ Եվ դրա համար եմ ասում, էլի, եթե համեմատության մեջ ենք դնում, հա, ընդհանրենք ասում ենք, հա, բայց այն ժամանակ շատ էր ավելի, ու դա էլի մեզ տանում է, կարծում եմ, փոքր ավելի սխալ ուղղությամբ, որովհետև այդ դեպքում ստացվում է, որ մենք լեգիտիմացնում ենք ոստիկանություն ապրինի գործողությունները, որոնք հիմա տեղի ունենում են, հա, դա դրա վրա աչքեր չի կարելի փակել, այդ գործողությունները ապրինի տեղի ունենում են։ Հիմա քանակական բանով, եթե դնում ենք, փորձում ենք համատել, այն ժամանակ իհարկե ավելի շատ էին, հիմա մի փոքր ավելի քիչ են, բայց դա չի նշանակում, որ ոստիկանական գործողությունները օրինական են։ Մյուս հարցությունը, ես հասկանում եմ, որ համենայն դեպս մենք չենք հասել այն մեր երազած բարեփոխված ոստիկանության, ուրեմն, այդ կետին չենք հասել, որովհետև ըստ էության տրամաբանությունը գործողությունների ոստիկանության այդ նույն սովետականն է մնացել, այսինքն այդ բարեփոխումներն անգամ որ մենք անում ենք, մենք չենք կարողացել փիլիսոփայությունը, տրամաբանությունը փոխել,
Հա, գործողությունների մակարդակով մենք որոշակի ինստիտուցիոնալ հա ինչ որ գործողություններ արել ենք, նոր կառույցներ, ենթակառույցներ ստեղծել ենք, բարեկների ինստիտուտ ենք ձևավորել, չգիտեմ հիմա ընդհանրենք ուրեմն նոր այդ թաղային ոստիկանության փոխարեն համայնքային ոստիկանություն ենք փորձում ձևավորել, բայց էությունը մարդկանց մտածելակերպը մենք չենք փոխել։ Այսինքն սա մենք անում ենք մի ռեսուրսով, որ այն հին շկոլան անցել, այդ հին ուրեմն ոստիկանությունում աշխատել, շատ քիչ են այդ նոր թարմ գաղափարները, որ հիմա թափանցում են այս համակարգ։ Եվ ըստ էության այդ բարեփոխումներն էլ մենք չենք կարողացել անել այն ուրեմն որակի, որը կբերեր, որ մենք հիմա բավարարված կլինենք եւ երջանիկ կլինենք մեր ոստիկանության գործողություններով։ Անպատժելիությունը, հա էլի, եթե համեմատության մեջ դնեմ, այն ժամանակ անպատժելիությունը իհարկե շատ այնպես massական ուրեմն բնույթ էր կրում, բայց հիմա էլ կա անպատժելիություն եւ եզակի չի, այն ընդհանրեն օրինակներ ունենք, հա, որ էլի ոստիկանության աշխատակիցները, որոնք բռնություն են գործադրել, հա, անգամ խոշտագման դեպքերի մասին խոս գնացման, միինչեւ հիմա մենք դատական վճռներ չունենք եւ այդ անպատժելիությունը անկասկած ավելի խորացնելու է խնդիրները։ Հա, եւ դրա համար ես կառաջարկեի, որպեսզի մենք ավելի կենտրոնանանք եւ ոչ թե համեմատություններ տանենք նախորդ իշխանության նախկինների եւ ներկաների միջեւ, այլ փորձենք կենտրոնանալ գոյություն ունեցող իրավիճակում, գոյություն ունեցող խնդիրների վրա։ Իսկ գոյություն ունեցող խնդիրների վերլուծությունը ցույց է տալիս, որ այդ ոստիկանության գործողությունները որոշ դեպքերում անընդունելի են ինձ համար եւ պետքա լուրջ ուրեմն բանը գնահատականի արժանանան եւ իմիջելոց այդ նաեւ մեր միջազգային գործընկերները, միջազգային կազմակերպություններն են արդեն նշում, որ այդ ռեֆորմները Հայաստանի Հանրապետության այդ կողմից բարձրաձայնվող այդքան արդյունավետ տեղի չեն ունենում։ Հա, մենք արդեն զեկուցներ ենք ստանում, չգիտեմ, բանի Human Rights բանի Freedom House-ից, Ամերիկայի Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտից, որտեղ որ հստակ նշվում է, որ այդ ռեֆորմները մենք այն ուղղությամբ չենք տանում, որը մեզ բանը մեզնից սпасել են եւ որը մենք ենք սпасել։ Այսինքն խնդիրները կան եւ շատ դեպքերում նաեւ ինձ անհանգստացնում է, որ իշխանության կողմից արժանի գնահատական չի ստանում, անգամ այս զեկուցներում բարձրացված խնդիրները այնինչ որտեղ անտեսվում են, հա, որովհետև նաև մեր պաշտոնյաներից եւ ազգային ժողովի պատգամավորներից են լսել, որ չգիտեմ Freedom House-ը չի որոշելու թե Հայաստանը ժողովրդավար երկիր է, թե ժողովրդավար չի։ Սա լուրջ խնդիր է, սա գիտեք, ընկալման լուրջ խնդիր է։ Եվ եթե իրականում մենք այդ կուրսը բռնել ենք զարգացնել Հայաստանի Հանրապետությունը արևմտյան արժեքային համակարգի, գիտեք, այս արևմտյան արժեքային համակարգն էլ երևի ճիշտ տերմին չեմ օգտագործում, ժողովրդավարական արժեքային համակարգի կամ մարդու իրավունքների հարգանքով, հարգանքի վրա հիմնված արժեքային համակարգով, ապա կնշանակի, որ մենք դեռ շատ անելիք ունենք եւ բավարար չեն այս իշխանության գործողությունները սովորության։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, հիշեցնեմ, որ առաջին իտաղավարում զրուցում էի Խաղաղության երկխոսություն հասարակական կազմակերպության ղեկավար իրավապաշտպան Էդգար Խաչատրյանի հետ։